Այսօր եկեք կարդանք առաջի Կորինթացի 6-րդ գլուխը։ Որովհետև մեծ պահոց շրջանն է եւ բոլորիս նպատակն է, որ ապաշխարենք։ Անցյալ անգամ էլ մենք թվարկեցինք, ապաշխարություն բառը շատ բազմաբովանդակ է։ Ապաշխարությունը իր մեջ ներառում է զղջում, խոստովանություն, դարձ դեպի Աստծուն, եւ այլևս ոչ թե մեր կամքը, մեր ուզածը կամ մեր մտքի թելադրածը, հապա Աստծո կամքը կատարելը։ Եվ մենք գեղեցիկ մի երգ երգեցինք, քո ոտքերին երկրպագություն։ Օրենքի մեջ կա այդպիսի տեղ, որ Աստված մեզնից պահանջում է։ Օրենքի ո՞ր կետն է, որ մեզնից պահանջում է Աստծոն երկրպագել։ Այո, այո։ Եվ շատ իզուր եւ անիմաստ երկրպագություններ կլինեն մեր երկրպագությունները, եթե մենք մեղքից չմերկանանք եւ հարության Քրիստոսով չհանդերձավորվենք, որովհետեւ եթե այդ պրոցեսը մեր կյանքում տեղի չունենա, իմանանք, որ մեզանից ոչ մեկը, ով չի անցել այս պրոցեսով, չի կարող Աստծուն երկրպագել։ Արդար, ճշմարիտ, սուր ու բարի Աստծուն մենք չենք կարող մեր մեղքերով մոտենալ։ Մեղքը արդեն մարդ եւ Աստված մեջ տեղում մի պատ է, որ մեկս մյուսի երեսը չենք կարող տեսնել։ Փառք Օրը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Առաջի Կորինթացի 6-րդ գլուխ։ Ձեզանից մեկը, եթե մի բան ունենա իր ընկերոջ հետ, կհամարձակվի անիրավների առջև դատվել, թե սուրբերի առջև։ Չգիտեք, թե սուրբերը պիտի դատեն աշխարհը։ Եթե աշխարհը ձեզանից է դատվելու, ուրեմն արժան չեք այդ չնչին դատերը որոշելու։ Չեք գիտեր, թե մենք հրեշտակներին պիտի դատենք։ Ուր մնան հապա աշխարհայինները։ Ուրեմն, եթե ձեր մեջ աշխարհային դատեր ունեք, եկեղեցու անարգները ձեզ դատավոր դրեք։ Ձեզ ամաչեցնելու համար եմ ասում։ Իրավ ձեր մեջ իմաստուն մեկը չկա, որ կարող լինի իրավունքը որոշել իր եղբայրների մեջ։ Պետք է եղբոր հետ դատի մտնել, այն էլ անհավատների առջև։ Արդար եւ բոլորովին մի հանցանք է, որ իրար հետ դատեր եք ունենում։ Ինչու դուք անիրավություն չեք կրում, ինչու դուք զրկանք չեք քաշում, բայց դուք անիրավություն ու զրկանք եք անում, եւ այն էլ եղբայրներին, չեք իմանում, որ անիրավները Աստծո արքայությունը պիտի չշարանգեն։ Մի խափվեք, ոչ կորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացիալները, ոչ արուագետները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ հարբեցողները, ոչ նախատողները, ոչ էլ հափշտակողները Աստծո թագավորությունը պիտի շարանգեն։ Եվ դուք մի քանիսդ այնպիսիներ էիք, բայց լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացաք Տեր Հիսուսի անունով ու մեր Աստծո հոգով։ Շատ ծանր խոսքեր են, բայց շատ տեղին խոսքեր են։ Յուրաքանչյուրս ամեն օր պիտի հիշենք. Ով էի ես, ով եմ ես և ով պիտի լինեմ ես։
Եթե մենք ուշադիր քննենք մեր անցյալը, երևի մի քիչ քաջություն պետք է ունենանք ասելու. Մենք ընդամենը աղբանոցից ենք եկել Քրիստոսին, աշխարհի աղբանոցից, որտեղ իրավունքը փոխված է անիրավության, որտեղ արդարությունը անարդարության, որտեղ սրբությունը անսրբության է փոխված եղել։ Եվ միայն դրա համար Քրիստոսն աշխարհ եկավ։ Ճիշտ այնպիսի մի ժամանակ, որ մեկս չասեինք, թե գիտեք ես ինչ լավն էի, եթե Քրիստոսը աշխարհ չգար, ես ինքս կարող էի նպաստել, որ երկինք հասնեմ։ Ձեզանից առաջ ոչ ոք չի հասել, դուք էլ, ես էլ չենք հասել, մեզանից հետո էլ, առանց Քրիստոսի, ոչ մեկը չի կարողանալու երկինք հասնել։ Բայց շատ կարևոր է, որ մենք հաշիվ տանք մեզ, ով ենք մենք և ինչպես ենք ապրում քրիստոնեությունը։ Պիտի խոստովանեմ, մանավանդ վերջին տարիներում շատ հաճախ անդրադառնում եմ, որ մենք առաջի քրիստոնյա ազգն էինք, բայց այսօր Քրիստոսի խոսքի համեմատ երևի մենք ամենահետին ազգն ենք դարձել։ Այևս մեր մեջ չկա ազնվությունը, այևս մեր մեջ անիրավությունն է թագավորողը։ Եվ իցավ մեր սրտին շատ անգամ աշխարհն է մեր դատարանը։ Մի քանի օր առաջ մի մարդու արտահայտություն լսեցի և մի երիտասարդի արձագանք, և սրտիս ոչ այդ մարդու արտահայտությունը այդքան ցավ պատճառեց, ոչ երիտասարդի արձագանքը, հապակողքիների անտարբերությունը։ Պատմությունը հետևյալն էր. Մի իսլամ կնոջ Քրիստոսն եմ վկայում, և ես կինը շատ համարձակ, ասում է քրիստոնյա դառնամ, որ դառնամ անառակ, կաշառակեր, անսուրբ, մարդկանց ոտատակ տվող, պատիվ, կարգ, կանոն չսիրող։ Ու այս երիտասարդը պատմությունը պատմողին մի հարց հղեց։ Ասեց, բա այդ մարդը չասեց, որ դու այդ ինչի մասին ես խոսում։ Այդ ինչ ես ասում քրիստոնյաների հասցեին։ Կողքից ուզեցին երիտասարդին լրեցնեն, որ իբր ինքը ճիշտ չի հասկացել և պահանջը ճիշտ չի։ Շատ ցավալի փաստ է, երիտասարդը շատ ճիշտ էր հասկացել։ Ու երիտասարդին հարց էր, որ քրիստոնեության մասին պատմողը, եթե այդպիսին չէր, ինչու ինքը իր արժանապատվությունը չպահեց։ Ցավով պիտի անդրադառնամ, որ այսօր մենք Քրիստոս գահի վրա նստած մի թագավորի ընդամենը պատկերացնում ենք, ինքը մեղկերներով թագավորն է, իսկ ես ինչքան ուզեմ մեղք կգործեմ, վերջում կասեմ մեղայ Աստծո ու Քրիստոսն էլ կների։ Էսի վերջի դարերի հորինած քրիստոնեությունն է, ոչ թե այս Մատթեանում գրված քրիստոնեությունը։ Եթե որևէ մեկդ այս Մատթեանը ձեր ձեռքը կառնեք ու կգտնեք տեղեր, որ այդ գահին մենք նստեցրել ենք մեկին, ինչքան ուզենք մեղ կգործենք, հետո էլ կասենք մեղայ Աստծո կներվենք, ես ուզում եմ մի օր գանք, էստեղ հավաքվենք ու տեսնենք, արդյոք այդ Մատթեանում այդպիսի բան կա գրված։
Այդպիսի բան չկա Եսմատյանում գրված։ Եսմատյանում գրված է, որ ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ Սուրբ եղեք։ Եվ եթե մենք թույլ տանք, որ եկեղեցու մեջ գլուխը մնա Քրիստոսը, ինչ կանենք, մենք ճիշտ կիմանանք այն ճշմարտությունները Աստվածային հոգուզորությամբ, որոնք գրված են Եսմատյանում, և կապրենք այնպես, որ Եսմատյանի թագավորի ուզած օրենսգրքով ապրենք, արդարացած երկինք մտնենք։ Եվ տեսնում ենք, այս թեման ուղված էր Կորինթոսի եկեղեցի։ Եկեղեցի, որ եթե երկու թղթերն էլ կարդանք, Կորինթացիս առաջի և երկրորդ, պիտի տեսնենք, որ սրանք շատ աստվածային պարգևներով, շնորներով առատացած եկեղեցի են եղել։ Աստծո խոսքը լսել են Պողոսի նման սրբազան առաքյալի բերանից, տեսել են Պողոսի կյանքը, տեսել են Պողոսի եկեղեցու մեջ դրած կարգ ու կանոնը, բայց Պողոսի որոշակի բացակայությունից հետո մեր թշնամին, որի անունը Սատանա է, եկել էր ու կեղծ եղբայրների միջոցով իր որոններ ներցանել։ Որ մի վախեցեք, ո՞վ ասում Աստծուց վախեցեք, ինչու եմ սրանք շեշտում, ինչ շեշտում եմ, ներկայիս հավատացյալների մեջ շատ կան։ Իսկ ո՞վ է ձեզ ասում, որ Աստծուց չվախենանք։ Որտեղից գիտեք, որ Աստծուց չպիտի վախենանք։ Միշտ հիշենք, առաջին աթամը կատարյալ ստեղծագործություն էր, բայց երբ ինքը մեղքի հետ շփվեց, թույլ տվեց, որ մեղքը մտնի իր մեջ, այդ ժամանակ նոր ինքը վախեցավ Աստծուց։ Մինչ այդ մենք տեսնում ենք, որ աթամի ու Աստծո մեջ հարաբերություններ են եղել ուրեմն, որ Էլի Աստված աթամին անունով կանչում է, իսկ աթամի արձագանքն է լինում, որ քո ձայնը լսեցի, վախեցա ու պահվեցի։ Աստծո հարցումը, ինչի պահվեցիր, մերկ էի, ով քեզ իմացրեց քո մերկ լինելը, մեղքը։ Մեղքն է, որ մեզ մերկացնում է Աստծո առջև։ Մեղքն է, որ մեզ Աստծուց վախենալու և թախնելու մղումն է դնում մեր մեջ։ Մեղքն է, որ մեզ ուզում է իբր թե կեղծ թփերի ծածկույթով մեր մերկությունը ծածկի, ծառերի ետևում պահպելով Աստծո երեսից թաքնվենք։ Այսօր շատ հաճախ ենք մենք մեղքի հետ խնամություն անում, բայց փառք են ամենակարող թագավորին, որ այս Սուրբ Մատյանը գրել ու տվել է։ Բայց ցավով մի բան պիտի ասեմ, երևի երկրագնդում երբեք այսքան աստվածաշունչ Մատյաններ չեն եղել թվականակով։ Ով գիտի գյուղում, եթե քահանան մեկը ունեցել, հավաքել ամբողջ համայնքին կարդացել է, մարդիկ այդքանով են կարողացել Աստծո խոսքին տեղյակ լինել։ Բայց մարդիկ լավ սովորել են, մեղքի հետ խնամություն երբեք չպիտի անեն, որովհետև մեղքը Աստծո և մարդու մեջտեղ բերեց խորթություն, մարդու և Աստծո մեջտեղ բերեց վախ, մարդու և Աստծո մեջտեղ բերեց բաժանում։ Եվ այսօր ինչու մենք պիտի վախենանք Աստծուց։ Արդեն մենք թույլ ենք տվել, որ մեղքը մեր մեջ մտնի, ու մեր մեջ մեղանչական բնությունը կա, որ մեռնելով է միայն դուրս գալու մեր միջից։ Դրա համար մենք որպիսի մեղանչական բնությանը գերի չդառնանք, միշտ պիտի վախենանք Աստծուց, որովհետև իմաստության սկիզբը տիրոջ վախն է։ Եթե մենք Աստծուց չվախենանք,
Նրա պատվիրաններին սրբությամբ չպիտի մոտենանք։ Նրա պատվիրանները ահով ու երկյուղով չպիտի կատարենք։ Եվ եթե մենք այդպիսին չդառնանք, ով ուզում է սեղի, ինչ ձևով ուզում ես Աստծոն երկրպագի, Աստված երեսը քեզանից չուր տված պիտի ապրի, քո ոչ մի երկրպագությունը չպիտի ընդունի։ Իսկ վայ է այն մարդուն, որի հարաբերությունը Աստծո հետ չհաջողվի։ Եվ մենք տեսնում ենք, որ ասում է եկեղեցու անարգները դրեք, թող ձեզ դատավոր լինեն։ Այսօր մի կարևոր փաստի էլ պիտի անդրադառնամ։ Այսօր մենք ոչ մեկին չենք ուզում, որ հանկարծ մեր դատավորը լինի։ Սա էլ վտանգավոր է։ Թագավորները միշտ ծաղրացու են պահել, որ այդ ծաղրացուն երկու բանի պիտի ծառայեր։ Մեկ, թագավորին տեղն ու տեղը զգուշացներ, որ զգուշ, արդեն սահմանից դուրս ես գալիս։ Իրա խոսքերով հասկացներ, որտեղ շեղվեցիր և ինչպես ուղվեր։ Մեկ էլ, որ ծաղրացուն կարողանար լուրջ քննադատությամբ թագավորին ուշքի բերեր։ Եվ երբ մենք թույլ ենք տալիս, որ մեզ դատավորներ լինեն, մենք մեր կյանքը կարողանում ենք ուղիղ պահել։ Բայց երբ մենք բոլորին մերժում ենք, դու ով ես, որ ինձի դատավոր պիտի լինես, միայն դու քո վնասի մասին ես խոսում, որովհետև եթե քեզ որևէ մեկը չդատի, դու Աստծո դատաստանին անպայման պիտի դատվես։ Բայց առաքյալը իմաստուն մի խորհուրդ է տալիս մեզ, ասում է, ընտրեք եկեղեցու մեջ ամենաանարգին ու դրեք ձեզ դատավոր։ Ինչու՞, որ աշխարհի չափանիշները չմտնեն եկեղեցի։ Ամենաանարգները իրենց ամենատկար խելքով, իրենց սուրբ գրքի ամենաքիչ ընկալումով, հասկացածով տեղեկությամբ քեզ դատի, եթե այդքան տեղը շտկվես, Սուրբ Հոգի Աստվածը անպայման քո հետ գործի մեջ է մտնելու։ Ու մենք տեսնում ենք, որ անիրավության մասին է խոսում։ Եվ ասում է, որ պետք չի իրար զրկանք անել։ Եվ հարց է տալիս, ինչու դուք անիրավություն չեք կրում։ Ես ուզում եմ այստեղ մի քանի բաների վրա ուշադրություն դարձնենք։ Այս ինչու դուք անիրավություն չեք կրում, մարդիկ գալիս ու քեզ են ասում, ինչի դու անիրավություն չես կրում։ Ուզում եմ մի երկրորդ հարց ուղղեմ, բա դու ինչի չես կրում։ Եթե դու ուզում ես ես անիրավությունը կրեմ, բա դու ինչի չես կրում։ Դու չես ուզում, որ ես քո նկատմամբ բանարդար լինեմ, բա դու ինչու իմ նկատմամբ բարդար չես։ Միշտ հիշեք, այս երկրի վրա մենք մեր հարցերը շատ հեշտ կլուծենք, բայց մեր ճարտար լեզուն միայն այս երկրի վրա կբավականացնի մեզ։ Երբ տիրոջը տեսնենք, ասում է, չի լինելու ծունկ, որ չծալվի ու նրան տեր ու փրկիչ չխոստովանի։ Մյուս բանը, որ ասում է, չգիտեք, որ անիրավությունը Աստծո արքայությունը չպիտի ժառանգի։ Այո, ի գիտություն բոլորիս, որ անիրավությունը Աստծո արքայությունը չի ժառանգելու։ Կրկին ու կրկին աղաչում եմ, բոլոր ձեր չակերտավոր սուրբ գրային ճշմարտությունները այրեք, որովհետև դրանք ձեզ անիրավությունների են տանելու
ու դուք չեք կարողանալու Աստծո արքայությունը մտնել։ Եվ երկարել անհոգ չապրենք, ինչու՞, որս գիտենք քանի ժամ հետո մեր կյանքը վերջ կգտնի։ Եվ ամենակարևոր բանը, երբ մենք մնում ենք մեր անիրավությունների մեջ, մեր վրա աշխատող Սուրբ Հոգի Աստվածը, որը Քրիստոսի զոհի ողորմությամբ եկել է աշխարհ ու մեզ դարձրել Աստծո տաճար, որ ապրի մեր մեջ ու հարուցյալ Քրիստոսի կյանքը ձևավորի, ինչ կանի, կլռի, կմարի, կթողնի ու կգնա։ Շատ հաճախ հավատացյալներից լսում եմ, որ Սուրբ Գիրքը ասում է, որ մի մարդ, որ տուն է շինում, սկզբից չափ ու չվան, հախ ու հաշիվ չի պիտի անի, եթե չկարողանա, չի սարքի, եթե Աստված մարդու խորուրդ է տալիս, հապա ինքը գալու փրկությունը բերելու մեջ հաշիվներ չի անում։ Ես միայն մի կարճ բան կասեմ, ես, հատկապես ես ու դուք բոլորդ, շատ փոքր մարդիկ ենք Աստծո խորուրդներ տալու։ Մենք միայն պիտի Աստծո խորուրդները լսենք։ Մենք չենք կարող Աստծո նորանոր ճշմարտություններ սովորեցնենք ու համոզենք, որ դու այսպես մի արա, այսպես արա, որովհետև Աստված երբեք չի սխալվում, որ մենք իր սխալները շտկենք։ Երբեք ճշմարտությունից չի շեղվում, որ մենք այդ ծաղրածուի նման իրեն շտկենք ու բերենք իր ճիշտ դիրքին։ Ու երբեք ստություն չկա Աստծո մեջ։ Բայց տեսեք ինչ է ասում. Անիրավությունը Աստծո թագավորությունը չի ժառանգելու։ Այստեղ էլի մեղքերի տեսակներ է թվարկում։ Մի խաբվեք, ոչ կորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացյալները, ոչ արուագետները, տեսեք, սրանք մարդկային տեսակներ է թվարկում, չեն, չեն մտնելու Աստծո թագավորությունը։ Ինչի՞ս էս կոշտ բաներից է խոսում եկեղեցու հետ։ Երբեմն մենք քրիստոնեությունը սարքում ենք ծածկույթ, մեր չարությունը, մեղքը, անպահկեշտ վարքն ու բարքը թաքցնելու համար։ Բայց լավ իմանանք, ամենատես աչքի համար ծածկույթ գոյություն չունի։ Այդ ծածկույթը մեկս մեկի աչքի համար կարող ենք օգտագործել, բայց Աստված և մարդ աչքի համար չես կարող օգտագործել։ Շարունակությունը հետևյալն է. ոչ գողերը, ոչ ագահները, ոչ հարբեցողները, ոչ նախատողները, սրանք էլ չպիտի կարողանան Աստծո թագավորությունը ժառանգեն, և ոչ հափշտակողները։ Ովքեր են սրանք? Քրիստոնյաների մեջ կլինի այդպիսի մարդիկ գոյություն ունենան։ Ցավով ունի։ Ես կրկին ու կրկին ձեզ հիշեցնում եմ, առաքյալը եկեղեցու հետ է խոսում։ Մեզ թվում է, եթե ես եկել եմ, եթե ես հաջողացնում եմ մարդկանց ծածկեմ իմ մեղքերը, ուրեմն իմ մեղքերը ծածկված են Աստծո աչքից, չխաբվենք։ Սա միայն սատանայի խաբվանքն է։ Տեսեք, սատանան միշտ ճշմարտության կեսն է խոսում։ Եթե մական պարտեզում ինչ խոսեց սատանան, ինչ է ասել ձեզ Աստված։ Եվ Եվան նկարագրում է, սրանից ուտենք, նրանից չուտենք, լավ, որ ուտենք ինչ կլինի, կմեռնենք։ Տեսեք սատանայի ճիշտ հակառակության տանող միտքը, ոչ թե պիտի մեռնեք, այլ Աստվածներից մեկի նման պիտի լինեք,
դրա համար էլ Աստված արգելել է, որ չհավասարվեք իրեն։ Սկսեցեք մարդու սող գնալը, եթե այդպիսին է, ուրեմն ես կուտեմ կհավասարվեմ Աստծուն։ Փոխանակ Աստծուն հավասարվեր, կորցրեց Աստծո հետ մտերմությունը, կորցրեց Աստծո ներկայության մեջ մնալու արտոնությունը, Աստծո փառքը իր վրայից գնաց ու ներկացավ։ Աղոտքի մի քանի ձևեր կան Աստծո հետ։ Մի տեղ մեզ սովորեցնում է, ասում է, երբ աղոտք անելուց կլինես, մտի քո ներքին սենյակդ, դուրդ լավ փակի ու աղոթի, ինչի՞, բաներ կա, որ քեզանից ու Աստծուց բացի ոչ ոք տեղյակ չպիտի լինի։ Այդ ո՞ր ժամանակներն ա, երբ դու տեսնում ես, որ մերկ ես, բայց ամոթ ա բոլորի առաջ, խոստովան ես մերկությունդ, մտի ու Աստծուց ծածկույթ խնդրի։ Ովքեր են այս եկեղեցու մեջ հափշտակողները, ի՞նչ են հափշտակում եկեղեցուց։ Չի ասի։ Ամեն ինչ, այո։ Եթե ինձ չպատկանատ գիրքն էլ ես եկեղեցու ստանում եմ, հափշտակությունը։ Մի անգամ ականատես եմ մի զրույցի, ուրեմն մի հավատացյալ մյուսին վարք սրբոցն էր տվել, այդ ժամանակներում վարք սրբոցը մատների վրա կարող էր հաշվել Հայաստանում, այս կինը հարցնում, ասում է, դու ասեցիր մի ամսից գիրքս հետ կտաս, արդեն տարին անցել ա, դու էլի գիրքս։ Աչկերից երևում ա այս լսողի, որ լավ հասկանում ա, թե սա ինչ ա անում, ու ինքը մի ուրիշ պատմություն ա պատմում, ասում ա կատուներս գարուն ա, դուրս են եկել, նստել են բազիրքին, տականում են, ասում ա լավ ես ասում, բայց ես կատուներիս չեմ հարցնում, ես գրքից եմ հարցնում, էլի սա սրան շեղած ուրիշ տեղատանում։ Մենք մարդուն կարող ենք շեղել, Աստծո հրեշտակներին չենք կարող շեղել, որովհետև Աստծո հրեշտակները այն հրեշտակներն են, որ երբ տեսան Սատանայի անկումը, մեր ողորմածիկ ասատուր եղբայրեսի միշտ մեզ հիշեցնում էր, որ մենք հավատանքի ժամանակ մեր ձեռքերը մեր գլխից վերև այսպես պահում ենք, որովհետև դա առաջինը արեցին Սատանայի անկումից հետո բոլոր հրեշտակներն ու հրեշտակապետերը, խնդրելով, Տեր Աստված, մեզ պահիր, հանկարծ մենք էլ առուսյակին չնմանվենք, մենք պիտի միշտ ուզենանք, որ Աստված մեզ պահի, մենք էլ ուրիշներին չնմանվենք։ Ոչ նախատողները, որոնք են նախատողները։ Հանդիմանությունը կարող ա լինի տեղին և հանդիմանություն, որ տեղին չի, անտեղի հանդիմանություն, որ Սուրբ գրային ոչ մի ճշմարտությանը չի բռնում։ Երբ դու մեկին հանդիմանում ես ու դա չի համապատասխանում Սուրբ գրային ճշմարտությանը, իմանաս, որ դու պատասխանում ես տալու։ Ինչու՞, Աստված յուրաքանչյուր հավատացյալի համար ասում է, ձեզ կպնողը իմ աչքի բիբին կպած կլինի, անիմաս տեղը դու Աստծո բիբին ես կպնում ու ցավեցնում ես Աստծո։ Այստեղ մարդ կա, որ գոնե 10 անգամ ցավեցրած լինի Աստծոն, թող ձեռք բարձրացնի։ Եթե մենք ազնիվ լինենք, մեր երկու ձեռքերը մի քանի անգամ վերև ներքև պիտի անենք, որ մարդիկ տեսնեն, այո, շատ ենք ցավեցրել Աստծո,
Բա մինչև երբ, մինչև երբ, հետո հարբեցողների մասին է խոսքը. Ովքեր են հարբածները, մեզ թվում է միայն գինուց և օղուց հարբածները, ուրիշ շատ տեսակ-տեսակ հարբեցողություններ կան։ Մեր հպարտությունից կարող ենք հարբենալ, հա՞, մեր տեսքից, մեր դիրքից, ամեն ինչից։ Ոչ, ասում է ագահները, ագահ բառը միշտ հիշեք, գրվում է Սուրբ գրքում, ասում է ագահությունը կրապաշտություն է, այսինքն երբ ագահություն կա քո մեջ, դու արդեն իմանաս, ոչ թե Աստված պաշտության մեջ ես, հապա կրապաշտության մեջ ես, ինչից կարող ենք ագահանալ, ցանկացած բանից, ցանկացած։ Մեր գրականության ուսուցիչը միշտ մեզ մի լավ բան էր հիշեցնում, ասում էր մարդ կա ենքան չկամա, որ արևը Աստված ծաքեցնում ա, որ բոլորին տակացնի, ասում էր սրան ձերքը որ ճար լինի, արևին վեր մատ կպարեն, որ մի քանիսի գրքում չունի, ագահություն չի։ Իսկ Վախթան Գանանյանը մի գեղեցիկ պատմվածք ունի, մի մեծահարուստ ա լինում ու մտածում ա, եթե ինքն ա գյուղի մեծահարուստը, ուրեմն ամենաարտոնյալ է ինքն ա, որ օրն իրենք լվացք են անում, կախում են պարանին, այս մարդը գյուղամիջով անցնելուց, եթե աղքատների դռանը հրաց շորեր ա տեսնում, այն մարդ ասում ա, հասկանում եք ինչ է կարել, հիմա արևը մեր շորերը չորացնի թե ձեր, չեք տեսնում մեր դռանը լված կա փրած, թող մերը չորացնի հետո ձերը։ Թվում է պրիմիտիվ ծիծաղելի, բայց հավատացեք, մեր կյանքում շատ անգամ է ծիծաղելի վիճակներն ենք ստեղծում։ Փառք Աստծո, որ երկնքի իր հրեշտակների գնդերը շատ մեծահոգի են ու շատ հաճախ քաղ-քաղ չեն ծիծաղում մեր արարքների վրա։ Գողերը, ովքեր են գողերը, եկեղեցուց ի՞նչ կարան գողանանք, այո, ամեն ինչ, ուրիշի պատիվն էլ կարող ես գողանալ, հա, երբ դու անիրավ տեղան, ընդհատ մեկին էնպես ես անում, որ ստրորացնես, ցածրացնես, նվաստացնես, դու այդ մարդու պատիվն էլ ես գողանում։ Գիտեք, նյութական գողությունը մարդուն քիչ վնաս կարողատա, ճիշտ ա՞, թե չէ, ուրիշ բարոյական գողությունները ավելի շատ վնասներ կարող են տալ։ Եվ այստեղ թվարկված շնացողները, կրապաշտները, իգացիալները, արուագետները, ինչու եմ ես այսօր այդ բանը ասում, անգամ եթե դու եկեղեցու անդամ ես և նման բաներ անողներին դրական ես վերաբերվում, դու էլ ես նմանվում այդ մարդկանց։ Եկեղեցին մի գեղեցիկ սովորություն է ունեցել, որ ինչ որ ցուցադրական մեխկանովին բարևել չեն տվել, գիտեք ինչու, որ այս մարդը ուշքի գա, որ իմանա, եթե ներկա եկեղեցու բարևին չի արժանանում, բա ո՞նց կարող ա ամենակարող, տիեզերքը բովանդակով Աստծո առջև կանգնի ու գոհացնի նրան, ուրեմն ընդեղ էլ իրեն բարև չեն տա, բա իր վերջը ինչ կլինի։ Երբեք նման բաները չանենք ու անողներին էլ հավանություն չտանք։
Այսօր մենք ցանկացածին ասում ենք Մարթա, էլի շատ լավավոր Մարթա, բա այս Մարթը հատուկ բանի համար է ստեղծվել, ոչ թե տեսակ-տեսակ մեղքեր անելով։ Աստծո դրած կարգը, կանոնը, օրենքը, պատվիրանը ոտնակող տալով և Աստծո անունը անարգելով պտտվելու համար աստեղծված։ Ուրեմն, այս ապաշխարության օրերի ընթացքում մենք գնանք, մտնենք մեր ներքին սենյակը, դուռը պինդ փակենք ու Աստծոն հարց տանք. Ինչ է բաներ եմ արել, որ դուրը չեն գալիս, ու որ հիշողությունդ քեզ չդավաճանի, մի թուղթ ու գրիչ վերցրու, Աստված մտքիդ մեջ ինչ կդնի գրի, մի քաշվի, մի ասավ, այ շատ են, էս են, հետո հետևի, մինչև Քրիստոսի հարության տոնը, զատիկը, դու քանի հույս ես հրաժարվել, եթե չես հրաժարվել, բա քո հույսը ինչի վրա է, որ տարին տարվա վրա քո վրայից անցնումը, բայց դու երբեք չես ուզում քո կյանքը փոփոխության ենթարկել։ Շատ հաճախ մարդիկ գալիս ասում են, ես շատ եմ փոխվել, դու պատկերացնում եք, ես շատ փոխվեմ ու ձեզանից ոչ մեկը չնկատի, հնարավոր է, մի խաբեք ձեզ, ձեր կյանքի փոփոխությունը ձեր կողքիններն էլ ձեզ կասեն։ Երբ ձեր կողքինները ձեր կյանքի փոփոխության մասին չեն խոսում, դու մի ջնջի ենդեղ տողել ու ասա, ես շատ եմ փոխվել։ Ինչի եմ ես խոսքերը ասում, եթե դու ուզում ես Աստծուն փառավորես, մի ձև կա, որ մարդիկ տեսնեն քո բարի գործերը ու փառավորեն Աստծուն, որ երկնքում է։ Այլապես, եթե դու չես նպաստում, որ կողքիդները տեսնելով քո բարի գործերը փառավորեն Աստծուն, քո տված փառքերը Աստծուն պետք չեն։ Աստված ոչ աղքատ է, որ մի բան տանք հարստացնենք, ոչ փառքի պակաս ունի, եթե մենք ուշի ուշով հետևենք, մենք այն Աստծո հետ գործ ունենք, որ վեց թևանի հրեշտակները նրան կանգնելու, փառավորելու ժամանակ ասում է, երկուսով ոտքերն են ծածկում, երկու թևով երեսներն են ծածկում, երկու թևով են միշտ թևերը թափահարելով ինչ են ասում, սուր, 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 սուրբ ես Տեր զորությունների։ Եթե կորընթացիս եկեղեցին մեր կողքին կանգնի, մենք նրա նման երևի չկարողանանք ասենք, պարգևներիդ ու շնորներիդ մեջ առատացած ենք Տեր, ու այս տեսակ քննադատությանը արժանանում, իմացեք, մենք ավելի սուր քննադատության կարժանանանք։ Ուրեմն ժամանակն է, որ մաքրվենք, որ սրբվենք, որ Քրիստոսի ավետարանի մեջ նայենք ու մեր դեմքը լավ տեսնենք ու գնանք մեր դեմքի, մարմնի, երեսի ամեն տեղի աստեղությունները մաքրենք, ինչի համար, հիշելով մի բան, և դուք այդպիսին էիք, բայց լվացվեցիք, սրբվեցիք, արդարացակ Տեր Հիսուսի անունով և մեր Աստծո հոգով։ Եթե Աստծո հոգին մեր մասին չվկայի, որ մենք լվացված, մաքրված, ամեն տեսակի աղտեղությունից ազատագրված ենք, վայ ամեն։ Տերը թող մեր բոլորին ուշտա, ուզում է սեղի, ինչ պաշտոնի, դիրքի, տարիքի, ինչ հարստության,
Ինչ տեսած տեսած պատիվների որ արժանացել ես ոչ մի բան չի արժենա եթե դու Աստծո տված պատվին չարժանանա ուրեմն թող այնպիսի դիրք գրավենք որ մենք կարողանանք Աստծո մոտ արդարանանք որ ամեն մեկս մեր սխալը տեսնենք ու իմանանք արդյոք սա մի անիրավություն ագահություն գողություն հափշտակություն տեսակ տեսակ կեղտոտ բաներ չի, որ ես անում եմ, եթե անում եմ, ինչու եմ անում, եթե անում եմ, երբ եմ ապաշխարելու, երբ եմ մենք մեր ապաշխարությունը անցյալով ենք պատմում, ես ինչ տարվա, ես ինչ թվի, ես ինչ օր է ես ապաշխարել եմ, ուրեմը դու հեշ չես ապաշխարել, դու մինչև կյանքիդ վերջ պիտի ապաշխարես, դու ամեն օր պիտի ապաշխարես, այդ սատանայի հորինած չակերտավոր ավետարանները այրեք, թողեք Հիսուս Քրիստոսի ճշմարիտ ավետարանի խոսքը ու ապաշխարեք մինչև ձեր կյանքի վերջ. Աստված ձեզ հետ էլ լինի, ինձ հետ էլ. Աստծո վախը թող մեր բոլորի սրտերում թափավորողը լինի։ Մենք չասենք Աստծո շնոր և ապա շնորի նման ապրենք մեղայ Աստծո։ Ամեն։